Իրանն այն երկիրն է, որ սահմանակից է Արցախյան հարցում հակամարտող բոլոր կողմերին, իսկ նրա դիրքորոշումը Արցախյան հարցում հայտնի է բոլորիս։ Ու մեզ համար չափազանց կարևոր է այդ երկրի ներքին ու արտաքին կայունությունն ու փոխգործակցությունը։ Իրան-Հայաստան հարաբերությունների զարգացման ինչ միտումներ կարող են արձանագրվել 2018-ին եւ ինչ տեղ կունենա Արցախը այդ հարաբերությունների ծիրում։ 18 թվականին դերևս առաջնահերթ խնդիրներից է ստեղծել այդ ազատ արևտրի գոտին ԵԱՏՄ երկրների հետ, ինչպես հայտնի է 18 թվականին պետք է որ արդեն ստորագրվի այդ համաձայնագիրը եւ Հայաստանի համար է դա առաջին հերթին կարեւոր, քանի որ նա ԵԱՏՄ միակ պետությունն է, որը սահմանակից է Իրանի հետ եւ արևտրի առումով Իրանը այն երկիրն է, որի հետ բավականին ակտիվ է արևտրական կապերը եւ անհրաժեշտ են ինչ-որ նոր պայմաններ, որոնք ձեռտուկ կլինեն արդեն ստեղծված նոր հանգամանքներում։ Գործող պայմանագրերի համագործակցությունը արդեն գոյություն ունեցող կշարունակվի նույն ձև, հուսով ենք կզարգանա նաև մշակութային ոլորտում ինչ որ ձեռքբերումներ կարող են գրանցվել, քանի որ Իրանը առաջարկում է ՅՈՒՆԵՍԿՕ-ում գրանցել հայկական եկեղեցին Իսֆահանի բնականon հունով կզարգանան կնվաճեն նոր ձեռքբերումներ։ Իրանը միշտ հետևում էր Արցախում գործընթացներին ընթացող եւ պատվիրակություններ հաճախ են ժամանել Արցախ, թեև դրանց մասին չէր բարձրաձայնվում, սակայն ինչ որ կապեր հաստատելու փորձեր Իրանը միշտ արել էր։ Պարսկաստանը այսօր ունի լուրջ խնդիրներ Միացյալ Նահանգների հետ, Իսրայելի հետ եւ ոնց կլինի զարգացումները դա բավականին դժվար է այսօր ասել։ Իմ կարծիքով մենք պետք է մի քիչ զգուշ լինենք, մենք իրավունք չունենք բոլոր հույսերը կապել Պարսկաստանի հետ։ Դա կարող է անսպասելիորեն դառնա ոչ կայուն պետություն։ Արցախ-Իրան համագործակցությունն անշուշտ նորություն չի լինի։ Մենք բավական մեծ ու պատմական փորձ ունենք այդ առումով։ Արցախի արտաքին գործերի նախարարը անբնական է համարում նման համագործակցության բացակայությունը, մանավանդ որ դրա համար ներուժ ունենք։ Մաս Իսմայելյանը նման միտք արտահայտել է նաև իրանական թերթին տված հարցազրույցի ժամանակ։ Եղել են արդյոք համարժեք արձագանքներ իրանական կողմից։ Իրանի հետ մենք ունենք բարեդրացական, այսպես ասենք, հարաբերություններ եւ մեր ժողովուրդները իրար լավ են վերաբերվում։ Անբնական է, որ այդ սահմանը փակ է եւ համագործակցություն չկա երկու երկրների մեջ եւ նման համագործակցությունը ինքը բնական կլինի եւ այդ ուղղությամբ մենք աշխատում ենք։ Բաց ռեժիմով իհարկե արձագանքներ չկա եւ չի էլ կարող լինի, որովհետեւ Իրանը ունի հարաբերություններ նաեւ մեր հարևանի հետ։ Բայց ընդհանրապես այդ հարցազրույցը մեր ունեցած ինֆորմացիով դրական արձագանք է ստացել Իրանի տարբեր շրջանակներում։ Դա նշանակում է, որ մենք կարող ենք ակնկալել դրական զարգացումներ։ Սովորական մի հարցազրույց բարձրացրել է բողոքի մեծ ալիք Ադրբեջանում, կարող է նաև վտանգ լինել Իրано-ադրբեջանական դիվանագիտական հարաբերությունների համար։ Չեմ կարծում, որ ինչ-որ պաշտոնականի կանցնեն այդ հարաբերությունները։ Դերևս եթե ինչ-որ նվաճումներ երկկողմ հարաբերություններում Իրանի եւ Արցախի միջև լինեն, ապա դրանք կլինեն հասարակական մակարդակի վրա։ Ինչպես օրինակ եթե Արցախում բացվի օրինակ Իրանի մշակութային կենտրոն, դա մեծ առաջընթաց կլինի։ Պետք է մեր ժողովրդին ավելի հասանելի դարձնել Իրանի մշակույթը, Իրանի պատմությունը, ինչ-որ մշակութային կապեր հաստատել, դերևս քաղաքական երկխոսության մասին խոսել շուտ է։ Անցած տարվա նոյեմբերին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Էդուարդ Նալբանդյանի Իսրայել կատարած այցի ժամանակ կողմերը հայտարարել են, որ պատրաստ են զարգացնելու երկկողմ հարաբերությունները։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարարն իր հերթին ընդգծել է, որ Հայաստանն ակնկալում է Իսրայելի կողմից Հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչում։ 2018 թվականի փետրվարի 14-ին Իսրայելի Քնեսեթում ձախողվեց Հայոց ցեղասպանության ճանաչման հերթական փորձը։ Բացի այդ, Իսրայելը նաև մեր հակառակորդ պետության դաշնակիցն է։ Հայաստանն էլ իր հերթին դաշնակցում է Իրանի հետ։ Նման իրավիճակում հարաբերությունների ինչ զարգացում կարող ենք ակնկալել։ Իրան-Իսրայել հակամարտությունը գիտենք տևում է Իսրայել պետության ստեղծումից ի վեր մինչև այսօր եւ նրանք տարածաշրջանի կամ միգուցե նաեւ աշխարհի ամենաանհաշտելի թշնամիներն են։ Ինչ վերաբերում է Հայաստան-Իսրայել, ապա ինչ որ բացահայտ կոնֆլիկտներ, հակասություններ այդ պետությունների մեջ չկան հակամարտություններ, սակայն գոյություն ունեն ինչ որ առածքային խնդիրներ, որոնք խոչընդոտում են երկկողմ հարաբերությունների զարգացմանը։ Հայերի համար ցավալի եւ շատ կարեւոր խնդիրն է ցեղասպանության ճանաչումը, որը Իսրայելը չի ճանաչում։ Իսրայելի կողմից Ադրբեջանին զենք վաճառելու հարցն է, որին Հայաստանը նույնպես չի կարող չնկատել այդ հարցը։ Մյուս կողմից Հայաստանի դիրքորոշումը պաղեստինյան հիմնախնդրի վերաբերյալ, Հայաստանը պաշտպանում է պաղեստինցիների ինքնորոշման իրավունքը, իսկ վերջերս նաև Հայաստանը Տրամպի առաջարկը Երուսաղեմը ճանաչել Իսրայելի մայրաքաղաք դեմ է քվեարկել ՄԱԿ-ում։ Այդպիսի խնդիրները խոչընդոտում են, որ
առաջընթաց գրանցել այդ հարաբերություններում։ Միաժամանակ փորձում են ինչ-որ երկխոսություն ունենալ, զարգացնել հարաբերությունները։ Մենք պետք է հասկանանք, որ այսօր Իսրայելը որպես հրեական ժողովրդի պետականություն ընտրել է մոտեցում, երբ նա նայում է Հայաստանի եւ հայ ժողովրդին որպես ճշնամիների, պետք չի խփվել։ Եվ դա Իսրայելի ընտրությունն է, ոչ թե հայության եւ Հայաստանի հայկական պետականության ընտրությունը։ Մենք պատրաստ ենք ունենալ լավ հարաբերություններ Իսրայելի հետ։ Դա կլինի բնական։ Արդյոք դա կարող է վաղը փոխվել։ Իմ կարծիքով բավականին դժվար է նման սպասումներ ունենալ, բայց կարող է։ Այդ ժամանակ մենք պետք է պատրաստ լինենք գնալ քայլերին եւ ընդունել։ Առանցի սիմպտոմներից մեկը կլինի եւ Իսրայելը որպես պետություն ընդունի մեծ եղերնի, ոչ թե որպես անձեր, ոչ թե որպես քաղաքական ուժեր եւ այլ, բայց որպես պետություն ընդունի մեծ եղերնը։ Հավելենք, որ մինչ այդ հայոց ցեղասպանության ճանաչման բանաձևը 5 անգամ դրվել է Քնեսետի ընդունման եւ 5 անգամ էլ մերժվել։ Իսկ Իրանի հետ չնայած Արցախի մոտ 138 կիլոմետր ընդհանուր սահմանին ու երկու ժողովուրդների միմյանց հանդեպ բարի դրացիական տրամադրվածությանը, այդուհանդերձ սահմանը շարունակում է փակ մնալ։